Բարև ձեզ, սիրելի դպրոցականներ, մենք շարունակում ենք հայերենի տեսադասերը։ Այս անգամ մեր թեման է բարդ համադասական նախադասություն։ Ինչ է բարդ նախադասությունը առասարակ և մասնավորապես բարդ համադասական նախադասությունը և դրա առանձնահատկություններին կծանոթանանք։ Մեր անելիքները հստակեցնենք, ուրեմն այսօր ծանոթանանք բարդ նախադասության կառուցվածքին, բարդ համադասական նախադասության ընդհանուր բնութագրին, բարդ համադասական նախադասության բաղադրիչ նախադասությունների կապակցման եղանակներին և իհարկե նաև կետադրությանը։ Նախ հասկանանք ինչ է նշանակում բարդ նախադասություն։ Նախադասությունը լինում է պարզ և բարդըստ կառուցվածքի։ Պարզ է այն նախադասությունը, որը բաղկացած է ենթակայից, ստորոգյալից, լրացումներից և ամենակարևորը հիշում ենք, որ ստորոգյալի առկայությունն է։ Այսինքն նախադասությունը կարող է բաղկացած լինել միայն ստորոգյալից և դա պարզ նախադասություն է։ Եթե մենք միավորենք մի քանի պարզ նախադասություններ, այն կդառնա բարդ նախադասություն, և դրանք տարբեր հարաբերություններ կարող են արտահայտել։ Այստեղ պայմանական մի նկար եմ ընտրել, որպեսզի մենք շատ ավելի պատկերավոր և լավ հասկանանք բարդ համադասական նախադասությունը։ Երկու կառույցներ են նմանատիպ, եթե մենք այս կառույցները առանձին-առանձին դիտարկենք, դրանք գոյություն ունենալ կարող են, չէ՞, որևէ մեկի գոյությունը մյուսին չի խանգարում, բայց մի բան կիսատ է մնում, չէ՞, և երկուսը միմյանց փոխ լրացնում են, հավասար համազոր կապի մեջ են, իրար համահավասար են, թեև մեկը մյուսից կախվածություն չունի, բայց կարծես մեկը մյուսի տրամաբանական շարունակությունը լինի։ Այդպես էլ բարդ համադասական նախադասություններն են։ Ուրեմն նախ բարդ նախադասությունը կոչվում այն նախադասությունը, որը բաղկացած է երկուսից ավելի պարզ նախադասություններից, իսկ բարդ համադասական նախադասությունը կհասկանանք օրինակներով միասին։ Օրինակ, մենք փնտրում ենք գեղեցիկն ամենուր, բայց հաճախ հենց մեր կողքին չենք նկատում այն։ Բաղկացած է երկու նախադասություններից։ Մենք փնտրում ենք գեղեցիկն ամենուր, մեկ, բայց հաճախ հենց մեր կողքին չենք նկատում այն, երկու։ Կապակցվել են ինչով, բայց շահկապով։ Մենք անպայման առանձին կանդրադառնանք կապակցման եղանակներին։ Իսկ այս դեպքում երաժիշտը նվագում էր վերջալույսին, մեկ նախադասություն, երբ արևի շողերը ձուլվել էին ծովի անեզրությանը։ Սա արդեն բարդ ստորադասական նախադասություն է, որը մենք առանձին կքննարկենք և կհասկանանք։ Համադասական նախադասությունները ինչպես են կապվում։ Համադասական է այն նախադասությունը, որը կազմված է իրար բաղադրիչ հավասար նախադասություններից։ Այսինքն այստեղ նախադասություններից մեկը մյուսի նկատմամբ առավելություն չունի, իրար չեն լրացնում, որևէ քերականական կախվածության մեջ չեն միմյանցից, այլ երկուսն էլ հավասար, համաչափ գործողություններ են։ Դու կգաս ու կրկին հեքիաթով կդյութես։ Դու կգաս մեկ նախադասություն, կրկին հեքիաթով կդյութես։ Տերյանի տողերից է երկու նախադասություններ են, որը իրար են կապակցվել ու շահկապի օգնությամբ։ Կամ գնամ հետևից ծիծեռնակների, նրանց հետ գամ, գարունը բերեմ։ Քանի նախադասություն ունենք, եկեք միասին հաշվենք։ Գնամ հետևից ծիծեռնակների 1, նրանց հետ գամ 2 և գարունը բերեմ 3։ Այս դեպքում ինչ ունենք, այս դեպքում նախադասությունները իրար են կապակցվել, ինչպես տեսնում եք, դրված են ստորակետներ, սա կոչվում է շարահարություն։ Հիմա մենք կհասկանանք ինչ է շարահարությունը։ Նախ բարդ համադասական նախադասությունների տեսակները քննարկենք, ըստ ենթակայի առկայության կամ ըստ ենթակայի լինելիության լինում են 3 տեսակ։ Տարբեր ենթականերով դռներս միշտ բաց են եղել, սեղանս էլ առատ փռած է եղել։ Ինչպես նկատեցիք, այս բարդ համադասական նախադասության մեջ առաջին բաղադրիչ նախադասության ենթական դռներս բառն է, երկրորդ բաղադրիչի ենթական սեղանս բառն է։ Տարբեր ենթականներ են երկրորդ նախադասության մեջ կրկնվող ենթականները, այսինքն եթե նույն բառը կրկնվում է, աշունը քնքուշ գրկել էր ծառին, աշունը նրան օրոր էր ասում։ Երկու դեպքում էլ կրկնվեց աշուն բառը և սա կոչվում է կրկնվող ենթակայով բարդ համադասական նախադասություն։ Եվ ընդհանուր ենթակայով նախադասություն այս դեպքում ինչ է նշանակում։ Ես կգամ քեզ մոտ հուշերի թևով, կբերեմ ինձ հետ քնքուշ երազներ։ Առաջին նախադասության մեջ մենք արդեն ունենք ես բառը, դերանունով արտահայտված ենթական, և որպեսզի անընդհատ չկրկնենք այդ ենթական, երկրորդ նախադասության մեջ այն չենք ասում, բայց հասկանալի, որ ենթական էլի եսն է։ Հետևաբար սա կոչվում է ընդհանուր ենթակայով նախադասություն։ Ահա,
Հասկանանք ինչպես են կապակցվում։ Մենք արդեն թեթևակի խոսեցինք դրա մասին, չէ՞։ Հասկացանք, որ մի դեպքում մենք ունենք կապող բարեր, այդ բաղադրիչ նախադասությունները, մեկ այլ դեպքում այդ բարերը բացակայում են։ Առաջինի դեպքում դրանք համադասական շաղկապներն են, որոնց մենք կանդրադառնանք, օրինակ, Կարունը եկավ եւ իր հետ բերեց գույներ ու բույրեր։ Որն է այստեղ համադասական շաղկապը՝ Եվը, եւ համադասական շաղկապն է, որը երկու նախադասություններ իրար կապել է։ Եվ երկրորդ դեպքում հնչերանգային կապակցություն կա։ Լույսը բացվեց, ծառերն արթնացան, մի սոսափ անցավ նրանց միջով։ Կարծես այսպես շարունակաբար թվարկվող գործողություններ են, չէ՞։ Եթե մի քանի գործողություններ իրար հետևից ասում ենք, որևէ շաղկապով կամ այլ մասնիկով չեն միանում, արդեն այս դեպքում կապակցման դեր է կատարում հնչերանգը, որը անվանում են նաև շարահարություն, այսինքն ըստ շարադասության, ըստ դիրքի որոշում ենք նրանց կապակցելիությունը։ Եվ այստեղ ներկայացված են համադասական շաղկապների մեծ մասը։ Իհարկե ելի կան շաղկապներ, բայց այստեղ հիմնական մասը ներկայացված է։ Եվ, ու, իսկ, սակայն, բայց, կամ, այլ, այսինքն, ուստի, ուրեմն, բայց եւ այնպես, եւ, թեթե, կամ, ոչ-ոչ, էլ, եւ այլն։ Ինչպես նկատեցիք, որոշ շաղկապներ միայնակ են հանդես գալիս եւ որոշ շաղկապներ երկու շաղկապներ միասին են, օրինակ բայց եւ այնպես։ Առաջին դեպքում մենք ունենք մենադիր շաղկապներ, մենադիր, այսինքն միայնակ դրվող, եւ երկրորդ դեպքում ունենք զուգադիր շաղկապներ։ Ունենք նաեւ շաղկապներ, որոնք կրկնվում են, չէ՞, թեթե, կամ, ոչ-ոչ եւ այլն։ Ուշադրություն դարձեք այստեղ կետադրությանը, որ անպայման դրվում են շեշտեր, եւ սրանք կոչվում են կրկնադիր շաղկապներ։ Ահա, համադասական նախադասությունների կետադրությունը, ինչպես է կետադրվում համադասական նախադասությունները։ Համադասական շաղկապներից առաջ դրվում է ստորակետ։ Դեռևս կրտսեր դպրոցական տարիքից դուք միշտ լսում եք, որ բայցից առաջ դրվում է ստորակետ, սակայնից առաջ դրվում է ստորակետ։ Արդեն դուք տիրապետում եք ինչ է շաղկապը, ինչ դեր ունի շաղկապը եւ արդեն կարող եք հիմնավորել ինչու է դրվում։ Ուրեմն հիշում ենք, բարդ համադասական նախադասության կառույցում շաղկապներից առաջ դրվում է ստորակետ։ Նա եկել էր լուրը հայտնելու, սակայն վերջին պահին մտափոխվեց։ Ուշադրություն դարձնենք եւ ու կամ շաղկապների կետադրությանը։ Դրանցից առաջ ստորակետ դրվում է, եթե դրանք կապում են տարբեր ենթականերով նախադասություններ, այսինքն երկրորդ բաղադրիչ նախադասության ենթական փոխվում է կամ ենթական կրկնվում է համադաս նախադասություններում։ Հիմա օրինակներով. երկինքը պատվեց ամպերով եւ անձրև եկավ։ Երկինքը առաջին նախադասության ենթական երկինքն է, երկրորդ բաղադրիչ նախադասության ենթական անձրևն է։ Արտաշեսը կա աղթի թշնամուն եւ արտաշեսը կանի դա պատվով։ Ինչպես նկատեցիք, ենթական արտաշեսն է եւ երկու նախադասություններում էլ կրկնվում է։ Այս դեպքում նույնպես դրվում է եւից առաջ ստորակետ։ Անշաղկապ կապակցման դեպքում դրվում է ստորակետ, եթե իրար հաջորդող գործողություններ են։ Լավ։ Օրինակ, քաղաքը վաղուց դարձել էր մի փոքրիկ փողոց, սրբել ու տարել էր մարդկանց մեծ երազանքները կամ շատ սովորական նախադասություններ։ Առավոտյան աշակերտը գնաց դպրոց, սովորեց դասերը, ուշադիր եղավ, այնուհետև վերադարձավ տուն, երեկոյան ընթերցեց իր գիրքը։ Մի քանի նախադասություններ, չէ՞, շարունակաբար թվարկվող գործողություններ են, որոնք միմյանցից տրոհում ենք ստորակետով։ Եվ կարող են դրվել նաև միջակետ, ուշադրություն այստեղ դարձնենք, որ դեպքում է բաղադրիչների միջև դրվում միջակետ։ Եթե համեմատաբար ինքնուրույնություն կա նախադասությունների միջև, երաժիշտը նվագեց մեղեդին, հնչյունները տարածվեցին օդում, առաջին եւ երկրորդ նախադասությունների միջև ոչ թե այսպես շարունակականություն կա, ոչ թե տրամաբանական սերտ հաջորդականություն կա, այլ մի տեսակ ինքնուրույն գործողություններ են։ Սա պետք է ուղղակի ուշադրություն դարձնել այն բանին, որ նախադասությունները ունենան ինքնուրույնություն, եւ եթե մենք հաճախակի կետադրենք այսպիսի տեքստեր, արդեն ձեզ համար շատ սովորական կդառնա եւ դուք միանգամից գլխի կընկնեք։ Հուշող մի բան ասեմ, այս դեպքում կարող եք հիշել այսպես, որ այս նախադասությունները կարող են նաեւ առանձին գործածվել, այսինքն այստեղ կարող է նաեւ վերջակետ դրվել։ Լավ, երաժիշտը նվագեց մեղեդին, վերջակետ, հնչյունները տարածվեցին օդում։ Առանձին ինքնուրույն նախադասություններ են։ Եվ եթե բաղադրիչ նախադասություններից մեկը մյուսի մեկնաբանությունն է կամ դրանց միջև կա պատճառահետևանքային կապ։ Օրինակ, անտանելի հոգնածեի քունը ստանում էր։ Մենք կարող ենք այստեղ մտովի վերականգնել քանի որ շաղկապ։ Իհարկե, թե մենք քանի որը դնենք, դա չի դառնա բարդ համադասական, բայց մտովի այդպես շատ հեշտ կլինի հիշել։ անտանելի հոգնածեի քունը ստանում էր։ Օրինակ, կամ դրսում
ցուրտ էր, ձյուն եկավ։ Ցուրտը եւ ձյունը իրար հետ այսպես պատճառ հետևանքային կապի մեջ են։ Արդեն հոգնել է այդ ամենից, տարիներ շարունակ նույն բանն էի լսում։ Եվ կատարենք մի քանի առաջադրանքներ, լավ, որպեսզի թեման լավ ամրապնդենք։ Առաջին Հրանտ Մաթևոսյանի «Մեր Վասկը» պատմվածքից դուրս գրիր մի քանի բարդ համադասական նախադասություններ, բացատրիր կետադրությունը։ Դուրս եք գրում բարդ համադասական նախադասությունը, աշխատեք այնպիսի նախադասություններ, որտեղ կետադրության տարբեր դեպքեր կան, և ստորակետ է դրվում, և միջակետ է դրվում, և փորձեք բացատրել։ Նաև հնչերանգային կապակցությամբ և շահկապական կապակցությամբ տարբեր կաղապարներ դուրս գրեք և փորձեք բացատրել։ Համացանցից որևէ նյութ ընտրիր արվեստի վերաբերյալ կամ քեզ հետաքրքրող մեկ այլ ոլորտի վերաբերյալ, եթե օրինակ քեզ մեքենաներն են հետաքրքրում կամ օդանավը կամ տիեզերքը եւ այլն, ընտրիր մի փոքրիկ նյութ, վերաշարադրիր այնպես, որ դա հագեցած լինի բարդ համադասական նախադասություններով։ Եվ շարադրանք գրիր հավասարություն վերնագրով, ինչ է հավասարությունը քո պատկերացմամբ, և փորձիր հնարավորին շատ գործածել բարդ համադասական նախադասություններ։ Իհարկե, ոչ թե արհեստականորեն տեքստը բարդացնենք, այլ հասկանանք նախադասության ոճական արժեքը։ Ինչու ենք մենք բարդ համադասական նախադասություններ գործածում։ Այսքանը այս դասի համար, հուսով եմ թեման ձեզ համար ընկալելի է և հասկանալի, լավ եղեք, կհանդիպենք։